Երիցուկների ընդհանուր դաշտերով եւ փորձել ենք նաեւ բնականություն հաղորդել ընդհանուր պատկերին։ Եղնիկը կրկին բնական եղնիկից վերցած հատված ունենք այստեղ։ Հաջորդը աղավնիներ են պատկերված էջերում։ Թռչնի թռիչքի տրամաբանությունն էլ փորձել ենք նաև զուգահեռ բնաշխարհը եւս հնարավորինս ճշգրիտ ծառերի տեսակներով նույնիսկ պատկերել։ Բարդ էր տրվում ջրվեժը ստանալը։ Երիցուկներ, եղնիկներ, աղավնիներ։ Սա ոչ թե մանկական ներկիր ինքդ ալբոմ է կամ բնագիտության դասագրքի նկարագրություն, կարմիր կապույտ, այլ մեր նոր կենսաչափական անձնագրերի դիզայնը։ Ձևավորել էին գեղարվեստական թիմ։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն ասում է, պատմաբանների, հնեաբանների, գրաֆիկ դիզայներների մեծ թիմ է աշխատել կարմիր անձնագրերի ստեղծման համար։ Ինչու է գծած։ Փաշինյանն էլ ասում է, փորձել են ցույց տալ Մեր ծագումնաբանությունը, մեր պատմությունը եւ մեր պետականությունը։ Ծագումնաբանության մասին անձնագրում պատմում է 4-րդ էջը, Հայկ Նահապետն է պատկերված։ Ինքը իր եղած դիրքով եւ բնական դիրքով հարմարավետ ձևով տեղավորված է։ Հայկ Նահապետի դիրքից գոհ է Փաշինյանը, հավանաբար, որովհետև նկարից շատ ակնհայտ չէ, որ հայոց նախահայրը կանգնած է պատմական Հայաստանում, ավելի կոնկրետ Արևմտյան Հայաստանի Վասպուրական նահանգի Հայոց Ձոր գավառում գտնվող Խոշապ գետի ափին։ Ժայռաբեկորների վրա մենք այո Հայաստանում գտնված ժայռապատկերներն ենք նախատեսել, Գեղամալերներում եւ Ուխտասարում հայտնաբերված ժայռապատկերներն են։ Այս իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ Կաշվից դուրս է գալիս, որպեսի եւ Թուրքիային եւ Ադրբեջանին առավել դուրեկան գործողություններ լինի։ Ամեն ինչի է պատրաստ Փաշինյանի իշխանությունը Թուրքիային ու Ադրբեջանին հաճոյանալու համար, ասում է պատգամավորը։ Անգամ Հայկ Նահապետին կարող է պատմական Հայաստանից կտրել ու տեղավորել իրական Հայաստանում, Գեղամալերներից ու Ուխտասարից բերված ժայռաբեկորների կողքին։ Խայտարակ ուրիշ դրվագներ էլ կան։ Այս իշխանությունը իրանց անձնագրի տեսակը սարքելով հայերին քոչվոր է հայտարարում։ Ավելի խայտարակ դրվագ է առանց Արարատ պատկերված Խորվիրապը, նկատում է Մանուկյանը։ Ինչպես Փաշինյանն է մեկնաբանում, Խորվիրապն անձնագրում պատկերված է այն ռակուրսից, որտեղից երևում է միայն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այնպիսի ռակուրս ենք ընտրել մեր քաղաքականությունների եւ ինչի մասին շատ վաղուց խոսել ենք եւ խոսում ենք, որ կադրում արտացոլված լինի մանավանդ Հայաստանի Հանրապետությանը, անձնագիրն է արտացոլված լինի Հայաստանի Հանրապետության տարածքը եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը արտահայտված լինի։ Ոչ թե լրելայել են հանել, այլ Փաշինյանը հատուկ շեշտում այնպիսի ռակուրսով, որ միայն ինքնիշխան տարածքներ Երևան, ուղղակի սահման չեն ճանաչում։ Պատմության, ավանդույթների ու մշակույթի իսկական աղավաղում է անձնագրի 26-27-րդ էջերում, նկատում է Գեղամ Մանուկյանը։ Երկու կին հայկական լավաշ են թխում Վերգետնյա Թոնրատանը, հայկական ավանդական մշակույթին օտար մի տաղավարում, բայց դե ինչ էական է, ավանդական թոնրատուն է, թե գյուղական արագ սննդի կետ, կարևորը Պապիկ այգում աշխատելուց հետո եկել է Հանգստանում եւ համտեսում է թարմ լավաշը։ Նույնիսկ այդ թոնի լավաշ թխելը քոչվոր ժողովրդի պատկերով է, որովհետեւ մեր թոնրատունը երթիկը, օջախ է, այդ լրիվ ուրիշ նստակյա ժողովրդի գաղափարախոսություն է։ Ուղղությամբ ներքին գործերի նախարարը վստահեցնում է, չեն հորինել այս թոնրատունը։ Հայաստանում հայտնաբերել են այդպիսի վայրեր։ բացօթյա թոնրատներ եւս հայտնաբերել ենք, այնպես որ սա եւս չենք հորինել։ Վստահաբար հորինված չէ, համոզված են Facebook-յան օգտատերերը։ Մեկնաբանություններում ակտիվ քննարկումներից հետո գլխի են ընկել, թե հայկական ինքնությունը նկարագրելիս որ սննդի կետերն են հաշվի առել հայտնաբերողները։ Սրանք միայն Գնթունիկի թոնիր են տեսել, ավելի լավ է Գնթունիկը պատկերեին։ Ըստ Փաշինյանի նոր անձնագրերը գործածության մեջ կլինեն այս տարվա աշնանը։ Պատգամավոր Գեղամ Մանուկյանը նկատում է, ամոթ է նման պարունակությամբ անձնագրերի շրջանառումը։ Պետք է պայքարել ինքնությունը չկորցնելու համար։ Դատությունների Հայաստանի քաղաքացին պետք է հասկանա, ընտրությունների չգնալով, Նիկոլ Փաշինյանին ընտրելով ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանի Հանրապետության զինանշանի վրայից էլ Արարատը վերջնականապես հեռացվի, եւ դրանից հետո մի հատ վարակույր քաշվի Արարատին, որ մեր երկրի բնակիչները չտեսնեն Արարատը։
Լիլիթ Խալաթյան, Կարինե Մանգասարյան, Նորայր Շարբաթյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։